Հայաստանը դիտարկում է հնդկական միջին հեռահարության ցամաք երկինք զենիթահրթիռային համակարգեր գնելու հնարավորությունը։ Indian Defense Research Wing պորտալը գրում է, որ Երևանն այսպիսով ցանկանում է իր զինանոցում փոխարինել խորհրդային արտադրության S-125 B4-ը հակաօդային պաշտպանության համակարգերը։ Ըստ աղբյուրի, ավելի վաղ հայկական կողմը հարցում է ուղարկել այդ համակարգերը գնելու համար։ Հնդկաստանն իր հերթին առաջարկել է ԱԿԱՇ և ԱԿԱՇ-NG համակարգերը, որոնք նույնպես հնդկական արտադրանք են։ Հակաօդային պաշտպանության նոր զենքերը Հնդկաստանը մշակել է Իսրայելից փոխառած որոշ տեխնոլոգիաներով։ Նյու Դելին այդ զենքի արտահանման սահմանափակումներ չունի։ Այս գործ արկնուշագրավ կլինի նրանով, որ Հայաստանի թշնամին Ադրբեջանը նույնպես մեծապես կախված է իսրայելական մատակարարումներից, մասնավորապես զինված է բարակ 8 հակաօդային պաշտպանության համակարգերով, նշում է հրապարակման հեղինակը։ Հնդկաստանը կատարյալ թեկնածու է Հայաստանի Սու-30 գործանիչների կատարելագործման համար, գրում է հեղինակավոր Forbes-ը։ Շրջանառվում են լուրեր, թե Հայաստանը շահագրգռված է, որ Հնդկաստանը զենք մատակարարի և մարզի օդաչուններին ռուսական Սու-30 SM Flanker գործանիչների համար։ Այս պայմանավորվածությունը թեև առայժմ չի հաստատվել, Նյու Դելին ըստ ռազմական փորձագետների կարող է զգալիորեն բարելավել հայկական այս ինքնաթիռները։ Հնդկաստանն ունի 272 Սու-30 MK-ի ֆլանկեր գործանիչ և 20 տարի շարունակ այսքան մեծ քանակով գործանիչները շահագործելուց բացի, նաև դրանց համար ձեռք է բերել և մշակել ահռելի քանակությամբ ոչ ռուսական սպառազինություն։ Հնդկական բանակի այս զինատեսակն աշխարհում շահագործվող մյուս ֆլանկերներից առանձնանում է նրանով, որ հիանալի ինտեգրում է տարբեր զենքեր, սենսորներ և ավիոնիկա ամբողջ աշխարհից։ Դրանք մասնավորապես ներառում են հակառակորդի տեսանելիությունից դուրս 8-8 դասի աստրահրթիռը և տեղական բրահմոս գերձայնային թևավոր հրթիռի օդային տարբերակը, որը Սու-30 MK-ին տալիս է հակազդեցության զգալի հնարավորություն։ Հոդվածագրի համոզմամբ Հայաստանի կողմից Սու-30-ների ձեռքբերումն Ադրբեջանի համար պատերվակ կծառայի գնելու Չինաստանի և Պակիստանի համար մշակված JF-17 Thunder գործանիչը։ Եվրազիան Նեթը նույնպես գրում է, որ Հնդկաստանը կարող է արդիականացնել հայկական Սու-30-ները և վերապատրաստել գործանիչների օդաչուններին Ադրբեջանի, Թուրքիայի և Պակիստանի միասնական ճակատի դեմ պայքարում։ Այսպիսով աշխարհի 4-րդ զորագույն բանակը կարող է բարելավել Հայաստանի պաշտպանունակությունը և ճանապարհ հարթել սպառազինության առավել խոշոր մատակարարումների համար։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։